Ինչ կլիներ, եթե Քոչարյանն ու Ալիևը հանդիպեին։ Մի պահ գրկախառնություն ես պատկերացնում։ Հաշվի առնելով սեփական արմատներին վերադառնալու բոլոր մարդկանց ձգտումը, պետք է որ այդ պահին մագնիսական դաշտը ոչ թե ներքև, այլ դեպի իրար ձգեր։ Սակայն սա մի քիչ ռոմանտիկների համար կարող էր լինել ավելի ռեալ տարբերակ։ Օրինակ հոգաչափ շնորհակալ լինելունը, սա Ալիևի կողմից։ Կար մի երկիր, որը երկուսս էլ հավասար ատում էինք։ Մրցակցության մեջ էինք, թե ով էր ավելի շատ վնաս հասցնելու։ Դու ներսից, ես դրսից։ Սակայն քո գործը անգերազանցելի եղավ։ Մրցակցությունը չի ավարտվել։ Հիմա, երբ Հայաստանը գտնվում է ամենադժվար ժամանակներում, մենք կրկին գործընկերներ ենք։ Ես դրսից եմ պահանջում, դու ներսից։ Հել ինչպես թուլացնել։ Սահմանի երկու կողմում թշնամու զորքերն են։ Մեջտեղում մնացած հայը գլուխը որ պատով տա։ Ադրբեջանի, թե կրկին Ադրբեջանի։ Այսօր այս կողմում կրկին արձակուրդի պատ է։ Հայրենիքի փրկությունը երկու ամիսի արձակուրդի մեջ է։ Թվում է, թե ասելու ոչինչ չկա, սակայն հարց է. ով է իրականում արձակուրդի մեջ։ Հայրենիքը իր արձակուրդային բոլոր գումարները մինչև վերջին կոպեկը տարիներ շարունակ փրկիչների գրպանն է լցրել։ Սակայն վերջիններիս աղքատ հոգեբանության մեջ տեղավորված իրականությունը սա է. գրպանը ծակ է, ոչինչ չմնաց։ Ու քանի որ սա առաջին տարին չէ, որ փրկիչների հանգիստը անցնում է իտալական ծովափերին, ջուրը լցրած գումարները հետ չես բերի։ Սակայն հայրենիքի ու փրկիչների միջև նոր գործարք կնքելու մասին է խոսք գնում։ Այ հայրենիք, դու նորից լցրու գրպաններս։ Դրանք վերջին մնացած կոպեկներով արդեն կարել եմ։ Ընկնում ես խոստումի տեսքով հայրենիքի ծաղկման երկրորդ փուլի ճանապարհն ու հարց է առաջանում. ինչպես փրկել հայրենիքը դրան սեփական փրկության տեսքով փրկել ցանկացողից։ Այ այսպես, ընդամենը փոխանցում ես այսքանը։ Հայրենիքը հայրենիքի փրկիչներից փրկելու համար ընդամենը հանրությանը փոխանցում ես հանրության խոսքը։ Ով իրանք կնան իշխանության, որ ավելի քանդեն, ավելի խորտակեն Հայաստանը, հա՞։ Այդ ձևով են ուզում, ոչ ազի ջան, այդ իրանք շատ բան են ուզում, իրանք իշխանություն են ուզում, իրանք փողեն են ուզում նորից լրացնեն, ինքը իրանք ինքան բատ բան են ուզում, որ արել են նախկինում, հիմա էլ նույն ձևով ուզում են լրացնեն, եղա՞վ։ Ոչ, ով են, ո՞ր մարդիկ։ Իրանք նման, որի փողերը պակասել է, նորից ուզում են լրացնել, այդ տեսակ մարդիկ են։ Ինչի՞ ես չեմ միանում, որտեղ իմ քչով ես բավարարված եմ, որտեղ ես հասկանում եմ, որ նախկիների փողերը, ով որ իրանք նախկիներն լրացվեն, նույն ձևով իրանք այդ տեսակ մարդիկ են իրանք միանում, եղա՞վ։ Այս երկերը թող են վաղ լսեն, թող կռվել է, դան կռվեն, ոչ թե ոչխարների պես հավկվեն կան։ Գոյդան կրվի ծույցին, եղավ։ Բաց խիմի անան։ Ինչից ելնելով։ Ինչից։ Հարցը։ Իշխանությունից։ Հիմա իրանք պայքարում են։ Ինչի համար։ Ինչի համար։ Աղջիկ ջան, ինչի համար։ Եթե իրանք չեն, եթե իրանք էլ լավ իշխանություն չեն եղել, ո՞ւմ համար պայքարեն։ Իրանց փրկեն, իրանց անձը փրկեն։ Առանց բանի։ Իրանք իմանան ինչից փրկեն։ Թող գնան փրկեն, բախի չէ փրկում։ Սպասում են պաշտոն տան նոր փրկեր։ Ասում են մեզ իշխանությունը պետք որ չարցերը Հայաստանի առած ծառացած։ Մենք իրանց չենք ու տարի է ծառացած հարցեր ինչի չէին լուծում։ Նոր սկսեցին հարցերի մասին մտածել, երկրի մասին մտածել։ Հա։ Կներեք, իրանք մեզ ընդհանրապես չեն հետաքրքրում, ընդհանրապես իմ համար գոյություն չունեն իրանք, իմ համար գոյություն չունեն։ Իրանք խալնաթ են, փրկելու բաց թե այն փրկելի, որ երեքը չփրկվեին։ Չգնային այնտեղ են դավաճանություն։ Հա, ի՞նչ են ասում։ Իհարկե, ոչ։ Մենք էլ վերևից ենք իջել գոտներս ամփոփ։ Չէ, ավելի վատ էր, այն վաղ շուտ կտային Ադրբեջանին, կպրծնենք, Թուրքիային կտային։ Հիմա էլ եթե ինքը հանկարծ Աստված չանի, որ եկավ, Քոչարյանն էլի է տալու, էլի, արդեն Հայաստան չի լինելու, Հայաստան չի լինելու։ Այո, Քոչարյանի նմի, որ իմ դեմը բերեն Գյուլենտան, առանց կասկածելու կսպանեն, առանց մի որ եթե բանի։ Հաղորդման գործընկերն է Flyvan Armenia ավիաընկերությունը։ iApp Mobile, քո թվային բանկը։ Քոչարյանն անդիմություն։ Դա ի՞նչ է։ Ամոթ, մի անունը մի տվեք։ Հաստատ անդիմություն է ինքը։ Մի քանի օկի, ովքեր ժամանակին լավ են ապրել, հիմա էլ են ուզում լավ ապրեն։ Դե կարծիքով դրա համար են ուզում։ Իհարկե, իհարկե։ Ուզում են իշխանության կան, նորից թալանեն, նորից խեղդեն։
Ներողություն էլի, գիտեք ինչ, 10 տարի Քոչարյանն էր այս երկրի ղեկավարը, 10 տարի էր Սարգսյանը։ Ինչ արեցին, թող մի հատ աչքներս մցնեն, ինչ արեցին։ Ամենամեծ օրինակը Քոչարյանը դուրս մղեց Ղարաբաղը բանակցային գործընթացից, ամենամեծ օրինակը։ Ես կասեմ, իրենք ամոթից պետք է դարպես դուրս չգան, չէ Երևան մարդկանց աչքերի ընդդիմությունը ամբողջ երկիրը խառնեց իրար, համ հանձնեց, համ էլ հիմա մարդկանց էր իրար դեմ համ։ Մենք տեսնում ենք, ով ինչ արեց։ Բաքվին ինչի չեք նայում։ Չեմ սիրում, ընդեղ ընդդիմություն չկա։ Ինչ եք մտածում։ Այդպես եմ ես գնահատում։ Դավաճաններ են, հնուց եկած դաշնակները դավաճան են։ Կամ ո՞ւմն են համախմբում, Քոչարյանի կողքին, Քոչարյանը, որ թալանեց մեր բանակը։ Շատ լավ գիտեմ, դղյակները հերիք է, 20 տարեկան լակոտը կարող է ունենալ բանը միլիարդ։ Հայրենիքը հայրենիքի փրկիչներից փրկելու համար ընդամենը հանրությանը փոխանցում ես հանրության խոսքը, կամ էլ հարկեմ համարում հայազգի կողմից ինչ-որ հայրենասիրական ճար փոխանցել։ Դե իրենք սիրում են ճարերի հետևում թաքցնել հայրենիքի նախկին ու ներկա գների տարբերությունը։ Առակը սայս կցուցան է։ Անցնում էի Հայաստանի ճամփեքով, ցանկանում էի հասկանալ ինչ է մնացել փրկելու։ Ամեն մի նոր տարածք մտնելուց առաջ մի նոր վահանակ էր հայտնվում աչքերիս առաջ։ Տալիս էր հարցերիս պատասխանները, ուղիղ ճակատիս ասում էր. Տարիներ շարունակ Արևանձրևի տակ ժանգոտած ու ծեր ցուցանակ է, բոլոր պաշտոնյաների դեմքերը անգիր գիտի, ընտրությունների ժամանակ է տեսել։ Լեզու ունենար մի քանի բառով հայրենասիրության մասին բոլոր պատկերացումները, 360 աստիճանի տակ մրիկի վերածած միլիոնավոր մղոններով հեռու կքշեր։ Ադրբեջանի երկու կողմը։ Հայկական իրականության մեջ Ադրբեջանն առաջին անգամ պարտվել է։ Ժողովուրդը հստակ գիտակցում է, պետության քայքայումը սկսվել է շատ ավելի վաղ, երբ քրիստոնեական պետության մեջ ընտրվեց խաչակնքել չիմացող մեկը, ինչին հաջորդեց խաղամոլների ժամանակաշրջանը։ Հենց այդպես, թարս խաչակնքելով էլ կրվեցին հայկական հողերը տրնորինելու իրավունքը։